Գեղարքունիքի մարզի ծակ քար գյուղի բնակիչ Արտակ Մանուկյանին իր ընկերների հետ որսագողություն կատարելու կասկածանքով ոստիկանության Եղեգնաձորի բաժնի աշխատակիցներն են բերման ենթարկել։ Իսկ որսը արդեն մորթված այցյամբ ՎԱԶ 2121 մակնիշի այս ավտոմեքենայում է։ Դեկտեմբերի 28-ին կեսգիշերն անց անտառահատման և որսագողության դեմ պայքարի շրջանակներում իրականացված ստուգած շրջագայության ժամանակ բնապահպանության պետական տեսչության Վայոց ձորի մարզային վարչության և ոստիկանության Եղեգնաձորի բաժնի աշխատակիցները Գետապ Մարտունի ավտոճանապարհին նկատել էին կասկածելի Նիվան և ուղևորներով հանդերձ բերման ենթարկել։ Մեքենայի զնության բեռնախցիկից հայտնաբերվել է 12 տրամաչափի տոս և իշ տեսակի որսորդական ողորկափող հրացաններ, որոնցից մեկը պատկանում է Մանուկյանին, մյուս ընկերոջը, երկու դանակ, որսորդական հրացանի 12 մմ տրամաչափի 27 փամփուշտ և մոտ 15 կիլոգրամ միս։ Ըստ Արտակ Մանուկյանի և ընկերների բացատրության, դեկտեմբերի 27-ին ժամը 11-ի սահմաններում Մանուկյանը առանց համապատասխան թույլտվության այցյամը որսացել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Քաշաթաղի շրջանում։ Բնությանը պատճառած վնասի չափը 250,000 դրամ է։ Փաստի արդիվ քրեական օրենսգրքի 294-րդ հոդվածի առաջին մասի հատկանիշներով ապօրինի որսը, որը պատճառել է խոշոր վնաս, հարուցվել է քրեական գործ։